ինչա իրենից ներկայացնում Եվրամիությունը, սա պետք է հասկանան, որ իմանանք ուրեն ուզում տանեն։ Ուրեմն առաջինը գոյություն ունի Եվրոպական Միության գործունեության մասին պայմանագիր։ Այս պայմանագիրը բոլորը ծորագրում են, ով անկամացում է։ Մի քանի կետ այս պայմանագրից ուզենամ կարդալ։ Ուրեմն, երբ պայմանագրերը, սա մեջբերում է արդեն, երբ պայմանագրերը Միությանը տալիս են բացառիկ իրավասություն կոնկրետ ոլորտում, միայն Միությունը կարող է օրենսդրել և ընդունել իրավական պարտադիր ակտեր, ընդ որում անդամ պետությունները կարող են իրենք դա անել միայն Միության կողմից լիազորված լինելու դեպքում կամ Միության ակտերի իրականացման համար։ Երկրորդ կետ, երբ պայմանագրերը Միությանը վերապահում են որոշակի ոլորտում անդամ պետությունների հետ բաշխված իրավասություն, այսինքն իրավասությունները, երբ որ բաշխվում է անդամ պետությունների հետ, Միությունը և անդամ պետությունները կարող են օրենսդրել և ընդունել իրավաբանորեն պարտադիր ակտեր այդ ոլորտում։ Բայց այդ դեպքում էլ ինչ է ասում, ասում է անդամ պետությունները իրենց իրավասությունն իրականացնում են այնքանով, որքանով Միությունը չի իրականացրել իրավասությունները։ Այսինքն այն դեպքերում, երբ որ բաշխվում է, անդամ պետությունը կարող է ինքնուրույն որոշում կայացնել այն դեպքում, երբ որ Եվրամիությունը այդ ոլորտը ասենք չի կարգավորում։ Անդամ պետությունները կրկին իրականացնում են իրենց իրավասությունը այնքանով, որքանով Միությունը որոշել է դադարեցնել իր իրավասության իրականացումը, էլի նույն ոլորտից։ Երրորդ կետ, անդամ պետությունները պետք է համակարգեն իրենց տնտեսական և զբաղվածության քաղաքականությունը սույն պայմանագրով սահմանված պայմանավորվածությունների շրջանակներում, որոնք տրամադրելու իրավասություն ունի Միությունը։ Հաջորդ կետը, Միությունը Եվրոպական Միության մասին պայմանագրի դրույթներին համապատասխան իրավասու է սահմանել և իրականացնել ընդհանուր արտաքին և անվտանգության քաղաքականություն, ներառած պաշտպանական ընդհանուր քաղաքականության ձևավորումը։ Այսինքն այս իրավունքն էլ ենք տալիս Եվրամիությանը։ Կա հոդված 3 նույն պայմանագրում, որտեղ նշվում են Միության բացառիկ իրավասությունները մյուս անդամ պետությունների նկատմամբ։ Առաջինը՝ մաքսային Միություն, բացառիկ իրավասություն ունի Եվրամիությունը։ Երկրորդը՝ ներքին շուկայի գործունեության համար անհրաժեշտ մրցակցության կանոնների սահմանում, էլի բացառիկ իրավասություն։ Դրամավարկային քաղաքականություն անդամ պետությունների համար, բացառիկ իրավասություն։ Ծովային կենսաբանական ռեսուրսների պահպանում ընդհանուր ձկնորսական քաղաքականության շրջանակներում, էլի բացառիկ իրավասություն։ Եվ ընդհանուր առևտրային քաղաքականություն, էլի բացառիկ իրավասություն Եվրամիությունը։ Հաջորդը, Եվրամիությունը բացառիկ իրավասություն ունի նաև միջազգային համաձայնագրերի կնքման համար։ Այսինքն մեր փոխարեն պետք է որոշել, ինչ միջազգային համաձայնագիր պետք է կնքեն, և դրա կնքումը նախատեսված է Միության օրենսդրական ակտով կամ անհրաժեշտ է Միության ներքին իրավասությունը իրականացնելու համար, կամ այնքանով, որքանով դրա կնքումը կարող է ազդել ընդհանուր կանոնների վրա կամ փոխել դրանց, ուրեմն, շրջանակը։ Սա ինչ վերաբերվում է պայմանագրին։ Հաջորդը, կան որոշակի մարմիններ Եվրամիությունում, որտեղ որոշումներ են ընդունվում։ Մարմիններից մեկը Եվրամիության խորհուրդն է, Եվրոխորհրդի հետ շփոթենք, դա ուրիշ այլ բան է։ Եվրամիության խորհուրդը ներկայացնում է անդամ երկրների կառավարությունները, այնտեղ են հանդիպում ԵՄ յուրաքանչյուր երկրի ազգային նախարարներն ու փորձագետները, ուրեմն հետևյալ հարցերը քննարկելու նպատակով։ Ուրեմն բանակցություններ վարել և ընդունել ԵՄ օրենքները, այս Եվրամիության խորհուրդը ԵՄ օրենքները պետք է անպայման հավանություն տա, որ դրանք ընդունվեն։ Կնքել միջազգային պայմանագրեր ԵՄ ԱՕՆ-ից, ընդունել ԵՄ բյուջեն, զարգացնել ԵՄ արտաքին և անվտանգային քաղաքականությունը, համակարգել անդամ երկրների քաղաքականությունը կոնկրետ ոլորտներում։ Հիմա այս խորհրդում կա քվեարկության կարգ, ոնց են որոշումները ընդունվում։ Ուրեմն, երբ խորհուրդը քվեարկում է Եվրոպական հանձնաժողովի կամ արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով Միության բարձր ներկայացուցիչի առաջարկը, ապա այն ընդունվում է որոշումը որակյալ մեծամասնության ստանալու դեպքում։ Ինչ ասել է որակյալ մեծամասնություն։ Երկու պայմանի պետք է բավարարի։ Առաջին պայմանը,
անդամ պետությունների 55%-ը պետք է կողքվեարկի։ Այսինքն սրվադրությամբ դա կազմում է 27-ից 15 պետություն պետք է կողքվեարկի։ Եվ երկրորդ պայմանը կողքվեարկածների բնակչության գումարը պետք է ընդհանուր ԵՄ բնակչության 65%-ից պակաս չլինի։ Հիմա ընդունենք մի իրավիճակ, երբ որ Հայաստանը Եվրամիության անդամ է եւ Եվրամիության խորհրդում ուզում է, ասենք, իր օգտին որոշում կայացնել։ Ինքը պետք է ինչ անի, պետք է առնվազն 15 պետության համոզի, որ այդ որոշմանը կողքվեարկեն։ Ընդ որում այնպես համոզի, որ այդ 15 պետությունների, եթե բնակչությունների տոկոսները գումարենք իրար, 65%-ից ցածր չլինի Եվրամիության ընդհանուր բնակչության թվի։ Հիմա ես չգիտեմ ինչ ջանքեր պետք է գործադրի Հայաստանը, որ այդ 15 պետությունը կարողանա առնվազն համոզել։ Ընդ որում, այնտեղ որպեսի այդ, որ եթե օրինակ Եվրամիությունը իր կայքում միած այսպես հաշվի չա դրել, որտեղ ամեն մարդ կարող է մտնել եւ այդ քվեարկությունը սիմուլացնի։ Ենթադրենք, ասես, այս երկիր կողմ քվեարկես, դեմ քվեարկես, տեսնի ինչ արդյունք կստանա։ Օրինակ Գերմանիան ունի 18% մոտ, Իսպանիան 10%, Ֆրանսիան 15% բնակչության թիվը։ Այսինքն Հայաստանը պետք է այդ դեպքում այս խոշոր պետություններին համոզի, որ իրենք էլ կողմ քվեարկեն, որպեսզի որոշումը կարողանա անցկացնել։ Եթե այդ փոքր պետություններին, այն մանր պետությունները նույնիսկ 15 պետություն հավաքի, 65%-ից ցածր է լինում։ Կամ հակառակը, որոշում են ուզում ընդունել, որ Հայաստանի ձեռնտու չի, Հայաստանը ուզում է արգելափակել։ Ուրեմն նշանակում է 13 պետության կամ պետք է 13 պետության համոզի, որ կողմ չքվեարկեն, ընդ որում ձեռնպահ ուտեմը նույն բանն է, այնտեղ պետք է անպայման կողմ քվեարկեն։ Կամ էլ պետք է ասենք Գերմանիային, Ֆրանսիային եւ Իտալիային, օրինակ համոզի, որ իրենք դեմ քվեարկեն, որ գոնե 65%-ից ցածր լինի։ Այսինքն այս դեպքում էլ եւս Հայաստանը այս կառույցում, ça միած մի կառույց եմ ասում, բայց մյուս կառույցներն նույն իրավիճակն է տիրում։ Այսինքն Հայաստանը զրկվելու է ձայնի իրավունքից, ոչ կարողանալու իր օգտին որոշում կա, որոշումներ անցկացնել, ոչ էլ ոչ ցանկալի որոշումները արգելափակել։ Հիմա ուրեմն 2023 թվականի մայիսի 3-ին ՀՀ ազգային ժողովի կողմից երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունվեց ՀՀ քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին ՀՀ կառավարության առաջարկած օրենքի նախագիծը, որը հետո ստորագրվեց մտավ ուժի մեջ։ Ուժի մեջ մտած ՀՀ քրեական օրենսգրքի 422 հոդվածով նախատեսվել է քրեական պատասխանատվություն ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված հրապարակային կոչերի համար։ Ընդ որում Հայաստանի կառավարությունը հիմնավորում է տվել, մի երկու խոսքել էս հիմնավորման մասին, ինչի են էս հոդվածը մտցրել մեջբերում, ասում է ամբողջ վերոշարադրվածից հետևում է, որ գործող քրեական օրենսգրքում քրեական պատասխանատվություն նախատեսված է միայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության որպես սահմանադրության առաջին հոդվածով սահմանված պետության կարևորագույն սահմանադրը իրավական բնութագրիչի գործունեությունը փաստացի դադարեցնելու համար, իսկ ինքնիշխանությունից բռնի հրաժարվելուն ուղղված գործողությունների կամ հրապարակային կոչերի համար քրեական պատասխանատվություն նախատեսված չէ։ Հետո մի այնպես կարելի ասել բավականին լավ հիմնավորում ձևակերպումներ են տալիս հնչեղության տեսանկյունից, ասում է միջդեռ ինքնիշխանությունը պետության որպես սուբյեկտի հիմնական հատկությունն է։ Այսպես միջազգային իրավունքում թեև պետության եզրույթը չի բնորոշվում, սակայն սահմանվում է, որ պետությունները հատուկ ինքնիշխան կազմավորումներ են եւ որ նրանց փոխհարաբերությունների հիմնական սկզբունքներից մեկը պետությունների ինքնիշխան հավասարության սկզբունքն է եւ հատուկ ընդգծել են հիմնավորումից ինքնիշխանության իրավաբանական հատկանիշները՝ փակգծերում գերակայությունը եւ անկախությունը, արտահայտվում են ցանկացած պետության որակական անհատկությունները, որոնք դրսևորում են իրական հասարակական հարաբերություններում։ Պետությունը գոյություն ունի որպես իրավական ուժ, որն ունակ է իրականացնել գերագույն իշխանություն իր տարածքում եւ հանդես գալ որպես ինքնիշխան անկախ կազմակերպություն միջազգային հարաբերություններում։ Սա կառավարության հիմնավորումն է տված։ Հիմա Եվրամիություն մտնելը համապատասխանում է այս
քրեական օրենսգրքում փոփոխություններ մտցնելու կառավարության հիմնավորումներին։ Այստեղից հետևություն, ով Հայաստանում վեր կացավ, ասեց մտնենք Եվրամիություն, կարող եք հանգիստ դատախազություն հաղորդում տալ հանցավորության մասին 422 հոդվածով ինքնիշխանությունից հրաժարվելու հրապարակային կոչեր։ Եվ վերջում, որպեսի կարողանանք համեմատել Հայաստանի անդամակցությամբ գործող կառույցների հետ, օրինակ ՀԱՊԿ-ի և ԵԱՏՄ-ի հետ, ինչպես են այնտեղ որոշումները կայացնում, ուրեմն ՀԱՊԿ-ի կանոնադրություն, հոդված 11, այնտեղ նշված է կազմակերպության մարմիններն են, հավաքական անվտանգության խորհուրդ, արտաքին գործերի նախարարների խորհուրդ, պաշտպանության նախարարների խորհուրդ, անվտանգության խորհուրդների քարտուղարների կոմիտե։ Ուրեմն խորհրդի հոդված 12, խորհրդի արտաքին գործերի նախարարների խորհրդի, ՊՆ նախարարների խորհրդի եւ անվտանգության քարտուղարների խորհուրդների որոշումները ընդհանրակարգայիններից բացի ընդունվում են կոնսենսուսով։ ԵԱՏՄ պայմանագիր հոդված 13, բարձրագույն խորհրդի որոշումներն ու կարգադրությունները ընդունվում են ընդհանուր համաձայնությամբ կոնսենսուսով։ Միջկառավարական խորհրդի որոշումներն ու կարգադրությունները ընդունվում են ընդհանուր համաձայնությամբ կոնսենսուսով։ Հանձնաժողովի խորհրդի որոշումները, կարգադրություններն ու առաջարկությունները ընդունվում են ընդհանուր համաձայնությամբ կոնսենսուսով։ Եվ նույնիսկ այլ պետություններին կողմից միությանը անդամակցելը ևս ընդունվում է կոնսենսուսով, այսինքն ՀԱՊԿ-ում եւ ԵԱՏՄ-ում առանց Հայաստանի ձայնի ոչ մի որոշում կայացվել չի կարող։ Եթե մեծ Ռուսաստանը մի որոշում առաջարկի, Հայաստանի դա ձեռնտու չլինի, Հայաստանը կարող է վետո դնել եւ առանց Հայաստանի ձայնի այդ որոշումը չի անցնելու։ Այսինքն Հայաստանը ունի ինքնիշխան մեկ ձայնի իրավունք որոշումների վրա ազդելու եւ ոչ ցանկալի որոշումները արգելափակելու։ Հիմա այստեղից հետեւություն, որտեղ է Հայաստանը ինքնիշխան ավելի, կամ ոչ թե ավելի, այլ որտեղ է ինքնիշխան ԵԱՏՄ-ում եւ ՀԱՊԿ-ում, թե եթե դառնա Եվրամիության անդամ։ Շնորհակալություն, այսքանով։